168 թեմի հարգելի հետևողներ, կզրուցենք Եվրոպայի հայդատի հանձնախմբի ներկայացուցիչ, ինչպես այո, Գասպար Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, այս համաժողովի օրակարգը ստեղծված նոր իրավիճակով է պայմանավորված, այդ թվում Արցախի հայաթափմամբ։ Գիտեմ, որ դուք արցախցիների վերադարձի հայեցակարգ ունեիք մշակած, այս առնչությամբ այս պահին ինչ դիտարկումներ ունեք, որքանով է հնարավոր այդ տեսլականը, որ արցախայերը կվերադառնան Արցախ։ Ես վաճիվ ունեցա, որ Արցախի ազգային ժողովի կողմից գազմված հանձնախումբը, որ պետք է դավնդե միջազգային կետնի վրա հավաքական իրավունքի իրագործում Արցախի մեր հայրենագիտներուն միջազգային պաշտպանությամբ, անշուշտ որ պատրաստեցինք մենք հայեցակարգ, ծանոթ է, որ այդ հանձնախումբ համակարգողը Հայաստանի Հանրապետության նախկին արտաքին գործերու նախարար Վարոն Վարդան Օսկանյանն է, 7 հոգի կպատանաս պահանձնախումբը, հայեցակարգ անշուշտ իրականություն, որ պատրաստած ենք, արդեն սկսած ենք հարաբերությունները, թե ոս Հայաստանի մեջ եղած են հանդիպումներ Արցախի բոլոր իշխանական օղակներուն հետ, նախագահին սկսած, մինչև ազգային ժողով, գազմագերբություններ, լրակնողներ եւ այլ, իրենց բացատրելու, ներկայացնելու համար, թե մենք ինչ պիտի ունենք ճիշտ, նաեւ աշխատանքը սկսած է Սփյուռքի մեջ, Միացյալ Ազգերու գազմագերբության մոտ, անշուշտ նախնական կետնի վրա է, թե մարդու իրավունքներու հանձնախումբին, որ Ժնև կգտնվի, թե ոն և թե Միացյալ Ազգերու կենտրոնական նստավայրը Նյու Յորքի մեջ, սկսած ենք նախնական հարաբերությունները, որպեսի պատրաստենք կենտահողը ներկայացնելու համար մեր կողմի մշակված հայեցակարգը։ Պարոն Կարապետյան, առանց Հայաստանի իշխանությունների այսպես հստակ դիրքորոշման, հնարավոր է այդ գործընթացը, այսպես ասած, առաջ տանել, երբ Հայաստանի իշխանությունները մասնագետներ ասում են, որ այդ հարցը չեն բարձրացնում։ Ինձ համար անհնար բան չկա, անշուշտ հապակելի և բոլորիս համար ցանկալի դրա, որ մեր ազգային պետության կառավարությունը, որ ժողովրդին ներկայացուցիչն է, և արցախահայությունը մեր ժողովրդի մեկ մասնիկն է, անշուշտ որ մենք պիտի ուզենք, որ մեր պետությունը նաև ինքը զորավի կանգնի այս աշխատանքին, թշպախտապակ, ինչպես կտեսնանք որ այսօր, ամբողջությամբ մեր իշխանությունները միայն մեր ժողովրդի ապակայով չեն հետաքրքրված։ Հիմա ինչով հետաքրքրված են, ավելի լավ այդ պագակիցը չփանան, որտեղ շատ հավանաբար բաներ պիտի ասեմ, որ հաջելի պիտի չվլան շատերու, ոչ մինակ մեր իշխանության, նաև գարկ ուրիշ շրջանակներու, որոնք իրենց հետևն են, բայց այո, անհնարին բան չկա, մենք պիտի մեր աշխատանքը ունենք, փորձենք հաջողի դես, սեզի օրինակ մտամ 80-ականներուն, անադեն ես մեր միջազգային հարցերով զբաղվի մեր երիտասարդական միություններուն տաշնակցության և կմասնակցեի խորհրդաժողովներու համաժողովներու, ինձ գսեին, լավ, դու ինչ կերևակա ես կոր, քո ուսածը ուտոպիա է, դու ինչպես կունենաք, մեկ կողմեն Սովետ միությունն է, մյուս կողմեն Թուրքիան է, ինչի մասին կխոսիք կոր դուք, և ես գսեի, որ կանադեմ, որ ես ոտքի եմ, և մենք ոտքի ենք, մենք պիտի պայքարենք, 1991-ին մենք ունեցանք մեր անկախությունը, 10 տարի հետո ատկե, ադ ինձի մեկը սողներեմ, մեկը դարձած էր Ավստրիո վարչապետ, և իրեն ես բերի Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի մեջ տաշնակության կողմը կազմակերպված խորհրդաժողովի, և իրեն դվի պատասխանը, սի հիմա քեզի կուտամ, որ ես պատասխանը, ուտոպիստ եմ կամ ոչ, մենք պիտի կա օրը, որ պիտի հաջողենք, քեզ կավադամ, որ Արցախի մեր հայրենագիտները պիտի վերադառնան հայրենիք, իրենց հայրենիքը, Արցախը մեր հայրենիքն է, և մենք պիտի աշխատենք, որ կամ որ գրնանք, ես կավադամ, որ այս իշխանությունը կամ պիտի հասկնա, կամ ժամը եկած արդեն իշխանապահությունն ավելանալու, և պիտի ունենանք նոր ազգային իղձերուն 100 աշխատող իշխանություն, որ պիտի նաև այդ պարակային մեզի հետ գործակցի, աշխատի, որպեսզի կարենանք բոլոր համահայկական մեր ուժերը, Սփյուռք, Հայաստան, Արցախ, այդ երամիասնությունը, որ ունենք, վերականգնենք, այսօր կան տված է, և չեք կան տված,
ասպյուրկի եվ արձախի բատճարով, կանտված է այս իշմանության բատճարով, եվ աս մեկը վերբիլի վերագանքնի, ձեզ մեջ ադերու ես տված եմ հարցազորիցներ, իմ հիմնական միշտ սկսպունքը սեղած է, որ այս իշմանությունը պիտի հասկնա, որ եթե իրենգալ ապակա պիտի ունենան, առանց աս երամիասնության ատ մեկ անգարելի է ունենան։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։